ԱՄՆ պետքարտուղարի ավագ քաղաքական Ֆիլիպ Ռիքերը հայտարարել է, որ Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության Մինսկի խմբի մեխանիզմն այլևս չի գործում, և Վաշինգտոնը անմիջական փոխգործակցության միջոցով է կարգավորում Ադրբեջանի և Հայաստանի միջև առաջացած հակամարտությունը։ Ռուսաստանի Դաշնային խորհրդի տնտեսական քաղաքականության կոմիտեի ղեկավար Անդրեյ Կուտեպովը փոխվարչապետ Դմիտրի Գրիգորենկոին առաջարկել է սարեցնել այն գործարարների և պետական կորպորացիաների ղեկավարների ակտիվները, ովքեր լքել են երկիրը Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության մեկնարկից հետո։ ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը Սենատում կազմակերպված Կովկասում ԱՄՆ քաղաքականության գնահատականները քննարկման ժամանակ ընդգծել է, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում կիրառել է սպիտակ ֆոսֆոր, մատակարարված Ուկրաինայի կողմից։ Հյուսիսային Կորեան բալիստիկ հրթիռ է արձակել ճապոնական ծով։ Կորեայի զինված ուժերի շտաբների պետերի կոմիտեի տեղեկացմամբ հրթիռը թռել է մոտ 240 կիլոմետր շուրջ 45 կիլոմետր բարձրության վրա։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը կոչ է արել Ալիևին պահպանել հրադադարը և զերծ մնալ սադրանքներից Հայաստանի հետ խաղաղության ճանապարհին վստահության մթնոլորտ ստեղծելու համար։ Նիդերլանդների դատարանն այսօր վճիր է կայացնելու 2014 թվականի հուլիսի 17-ին Ամստերդամից Կուալա Լումպուր ուղևորվող Boeing 777 մարդատար ինքնաթիռն Ուկրաինայի օդային տարածքում խոցելու գործով։